Карпич. Ֆրիկը տղա՞ դա։ Դա ինչի պիտի ֆրիկին դարձներ իմ տղան։ Ուղակի ժամանակին երեխայա ունեցել ու գցել է մանկատում։ Իսկ հիմա եկել է իմ ֆրիկի ջանին։ Ասում է իբր մեզնից մեկն է իր տղեն։ Ախ, պապայի գերեզման։ Խելքս էլ տեղում չի, որ սենց բաներ եմ մտածում։ Այս ինչ լավ արեցիր, որ եկար, դոկտոր ջան։ Երևի զգում էիր, չէ՞, որ մեռնում եմ։ Լավ չեմ, հա՞։ Ընդհակառակը, օր-օրի դեպի լավն ես գնում։ Իսկ վատ ինքնազգացողությունդ կապված է սրտիդ վատ աշխատանքի հետ։ Մարդու մատորն էլ է սիրտն էլի։ Մատորը, որ փչացավ, հետո էլումա պետք թե ակումուլյատորը թազա էր կամ էլ սվեճը չէր թռչում։ Դե որքան շուտ վիճակը ստեղ լավ լինի, այդքան շուտ կտեղափոխենք ստաբանական։ Հա, դերցել, յա դուս կգամ, յա,